Թրամփը խոսաց, հետաքրքիր բաներ ասեց։ Ես ուզում եմ ասեմ, որ նախ Թրամփը իր ճառը ժամը 11-ին պիտի լիներ, Վաշինգտոնի ժամանակով 11:40 սկսվեց, 40 րոպե չուներ, չգիտեմ ինչ էին անում այնտեղ, բայց դրանից առաջ ինքը Fox News-ի վրա էլ դուրս եկավ, ինչ որ բաներ խոսաց, հետաքրքիր, շատ ոգևորված ձևով պատմում էր, թե այս օպերացիան ոնց է եղել, ինքը ինչ է արել եւ այլն, ինչքան հաջող է անցել եւ այլն եւ այլն։ Եւ այս բոլորը թվում էր, թե ամեն ինչ լավ է, չտեսնված, ինքը գիտեր դրա մասին, ոգևորված էր։ Okay։ Մեկին բռնել են, որը 20 թվականից արդեն որպես համարվում է նարկոտրաֆիկեր, չգիտեմ ինչ որ տերորիստ եւ այլ եւ այլ, դրանց մի բան չի, այսպես, հա։ Եւ իր ասելով շատ օպերացիան ինչ է, 2.5 ժամ էլ չի տվել, վեր կասել դուրս են եկել, ամեն ինչ վերջացավ։ Այս ձևի ներկայացվեց։ Հետո եկավ իր պրես-կոնֆերանս։ Ներկայացավ արդեն իր հետևը Մարկո Ռուբիոն էր եւ պաշտպանության նախարարն էր, այդ Հեգսեթը եւ այլ, արդեն իրենց մեսեջը ավելի կազմակերպված էր, ավելի ճիշտ ձևով էր ներկայացվում։ Եւ դրա հետ միասին իհարկե ինքը սկսեց խոսալ նրա մասին, որ այո, սա արեցինք, զոհեր չկան, տեխնիկա չենք կորցրել, չտեսնված օպերացիա էր, Delta Force իր գործը արեց։